Նոր տաշբյուղի սրահն առաջարկում է իվոք մաշկի երիտասարդացում, դեմքին գծում և կրկնակզակի հարթեցում գեր ժամանակակից արհեն տեխնոլոգիայով առանց վիրահատական միջամտության։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Մոնտաժ Բյութի սրահ, խորհրդատվությունն անվճար է։ Երգչուհի Էմին Ինստագրամի իր էջում լուսանկարը տեղադրել և ցույց տվել իր նոր սանրվածքը։ Երգչուհին կտրել և ավելի վառ երանգ է հաղորդել իր վարսերին։ Նշենք, որ Էմին շատ ակտիվ է Ինստագրամյան հարթակում, նա հիմնականում հրապարակում է իր որդիների մասնակցությամբ լուսանկարներ, տեսանյութեր, ցույց տալով նրանց առօրյան ու ժամանցը։ Հավելենք, որ Էմին Ամերիկայի Միացյալ Նահանգներ մշտական բնակություն է հաստատել ամուսնությունից հետո, նաև ամուսինը միասին մեծացնում էր իրենց երկու որդիներին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Մոնտաժ Բյութի սրահ, իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որով այնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտիչը, զոգացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի, խորհրդատվությունն անվճար է։